Dovolená jest nepokoj, hangestan, hedo. Ay, meram kurishneri yerexanerin dasrakelov u masarkelov. Shnorakalutyun azogchika. Հիմա ազատ եմ։ Առայժմ այո։ Նորից եմ ասում, սխալ հետքի վրա ես, եթե մտածում ես, որ… Ուրեմն ես սկզբից լսում եմ, հետո եզրակացություն կայացնում։ Բայց, Ռաֆայել, ես քեզ խոստանում եմ անպայման Դիլիջան հրավիրել։ Մանուկյան։ Ներսիսյան ջան։ Հայ, ինչ պարզեցիր։ Պարզում եմ, որ Ռաֆայելը լավել եղել է Դիլիջանում, աշխատակիցը ճանաչեց։ Շատ լավ է։ Եթե ուրիշ ճշտելու բան չկա, ես Երևան գամ։ Հա, արի, ոնց տեսնում եմ, Դիլիջան Երևան ճանապարհը նոր է բացվում։ Ինչ չի, որ դեմեմ, ստեղ հրաշալի բնություն է, հրաշալի տեղ է։ Մանուկյան, դու ավելի լավ է գործի վրա կենտրոնացի, հա։ Ասում ես մենակ ա եղել։ Հա, մենակ ա եղել։ Տեսնես ինչ գործով ա եկել։ Լավ, Մանուկյան, դու փորձի ինչ-որ մի բան էլ պարզել, ես քեզ հետո էլ կզանգեմ։ Ինչ պրիմիտիվ մարդ դուրս եկար, Ռաֆայել։ Չէ, այստեղ մի բան են չի, քեզ ով ա օգնում։ Ով ա քեզ օգնում, ա եթե դա էլ պարզեմ, չէ, դու շատ երկար կնստես, հետո ամեն ինչ քիչ-քիչ կասես, կասես որտեղ ես պահել Ալբերտին։ Watch them fall every time. Another color turns to gray, and it's just too hard to watch it all slowly fade away. Եթե նորից նույն նախաբանով սկսեմ, կստացի վրա արդեն 5-րդ անգամ փորձում եմ խոսեմ քո հետ, բայց ասում եմ, հրաժեշտ տալիս, նորից գալիս, ու մենք էլի կանգնում ենք նույն կետին։ Չէ, Արեք, մենք նույն կետին չենք կանգնում։ Ուղղակի մենք որ կողմից նայում ենք, մեր միջև պատ կա, որը անհնարին է շրջանցել։ Իսկ ես չեմ ուզում, հասկանում ես, չեմ ուզում, որ մեր միջև պատ լինի։ Նամանավանդ, որ մենք կարող ենք շրջանցել այդ, մնում ա ուղղակի մի քիչ ուզենք։ Անհասկացի, ես չեմ ուզում կորցնել ինձ հարազատ մարդու։ Դու իմ համար և լավ ընկեր ես, և համակրելի մարդ, և աղջիկ, ով անկեղծորեն գրավել է իմ սիրտը։ Արեք, դու էլ ինձ համար ես թանկ, ուղղակի մեր բաժանման համար պատճառ կա, ու դու գիտես, որ դա քույրս է, ես չեմ կարող քրոջս անտեսել։ Իսկ քույրդ կարողանում է քեզ անտեսել, չէ։ Արեք, միգուցե մենք քույրեր ենք, բայց մենք շատ տարբեր մարդիկ ենք, Մաշան կարողանում է ինձ անտեսել, իսկ ես նրան ոչ։ Սխալ ես մեկնաբանում մեր բաժանման պատճառը, իրականում քույրը չի մեղավոր։ Արեք, իսկ ով ա մեղավոր, կամ ինչն ա մեր բաժանման պատճառը։ Քո քրոջ մանկական կապրիզները։ Արեք, միգուցե դու ճիշտ ես, բայց… Ան, ես ու դու մեր ապագան, մեր երջանկությունը կարող ենք փչացնել մի մանկական կապրիզի պատճառով, ու դու ասում ես չգիտեմ։ Արեք, Մաշան քո ընկերուհին ա եղել։ Հա, ինչ անենք, ես արդեն ասել եմ, որ մինչև քո հետ հանդիպել ես արդեն նրա այդ բոլոր իմ կապերը խզել էի։ Արեք, ես դա հասկանում եմ, ուղղակի
Գիտես, ես ինձ ինչքան մեղավոր կզգամ, երբ արհամար եմ Մաշայի ունեցած զգացմունքները։ Գիտես, Մաշան քեզ ինչքան շատ է սիրում։ Ստեղ ես քո հետ համամիտ չեմ։ Ես Մաշայի հորինած խաղի գլխավոր հերոսն եմ, ինքը իր խաղն է սիրում, ոչ թե ինձ։ Արեգ, Մաշան իմ քույրն է, ես չեմ կարող նրան անտեսել։ Այդ ամենի մասին ինքը պետք է մտածի, ան, ինքն է քեզ ստել ու անտեսել։ Կարող է եւ դու ճիշտ ես, բայց Մաշան իմ քույրն է, ես սիրում եմ նրան իր թերություններով։ Դե ուրեմն, արի ցույց տանք իրան իր թերությունները, արի օգնենք իրան, կարող է ստացվի։ Արեգ, ես չեմ կարող Մաշային ցավեցնել, ես վախենում եմ, նրան ցավեցնել, վախենում եմ, որ նա չդիմանա դրան։ Ան, հասկանում ես, եթե մենք իր կապրիզին ընդառաջ գնանք, դե իրան մենակ խանգարի, ինքը նույն սխալը երկրորդ անգամ թույլ կտա։ Չգիտեմ, բայց ոչինչ չեմ կարող ասել։ Ան, ոչ մի բան էլ մի ասա, ուղղակի լսի ինձ։ Մաշան վաղթեուշ պետք է հասկանա, որ մարդկանց հետ, մարդկանց զգացմունքների հետ խաղ չեն անի, նամանավանդ իր քրոջ։ Արեգ, երևի դու ճիշտ ես, բայց… Ես չեմ ուզում Մաշային ցավ պատճառել, հասկացի, ես ու դու լիքը ընդհանուր բան ունենք, մենք երջանիկ ենք իրար հետ, ես պատրաստ չեմ այդ ամեն ինչը կորցնեմ։ Արեգ, իսկապես չգիտեմ ինչ ասեմ։ Ինչ ես կարծում, գնանք սուրճ խմելու։ Գնանք։ Ալո։ Ինչի՞ չէի վերցնում հեռախոսը։ Ես հիմա շատ զբաղված եմ, քեզ հետո կզանգեմ։ Դե զանգիդ եմ սպասում։ Մենք ուրիշ տեսականներ էլ ունենք։ Լավ, լավ, հանգստացի։ Հանգստանամ։ Հասկանում ես, նա ժամանակ չի կորցնում, Արման։ Հանգստացի, ասում եմ, Օլյանը ասեց գնաց։ Ասեց գնաց։ Հասկանում ես, ամբողջ ունեցվածքը վաճառում է։ Մի հատ նստի, հա։ Մի անհանգստացի, լավ, չենք թողնի։ Չես թողնի, հա։ Ասում եմ, մոտելի ազորագիր կա, Արման։ Ուրեմն ես ուշադիր։ Ուզում է 1000 հաբլի ազորագիր բերի, հետ իտենց հեշտ բան չի։ Հանգստացի, հա։ Արման, քանի գնում ես, ավելի եմ համոզվում, որ Օլյայի մոտ էս ամեն ինչի մեջ խառնա։ Ու էս ամեն ինչը ստեղծվել այդ անիծյալ փողերի պատճառով։ Ես առանց հեր եմ մեծացել, Արման, հորիսը զրկված եմ եղել, ու դա էլ ա եղել փողերի պատճառով։ Ու այն, որ հիմա Ալբերտի իմ կողքը չի, դա էլ ա փողերի պատճառով։ Լավ, լավ կլինի, մի անհանգստացի։ Լավ, արի հիմա դուրս գանք, ես ուզում եմ իրավաբանի հետ խոսեմ։ Օֆիսի իրավաբանի։ Օֆիսի իրավաբանը Օլյայի մտերիմն է։ Ճիշտ ասած, ես վաղուց պետք արյան գործից հեռացնեի։ Լավ, ոչինչ չէ, սխալը հետո կուղենք, ուրիշ իրավաբանի հետ խոսենք։ Ես հիմա ուզում դուրս գամ, մի քիչ քայլեմ։ Ուր ես գնում, տանեմ։ Քայլեմ։ Լավ, հետո կկապնում ենք նորից։ Անպայման կապի մեջ կլինենք։ Լավ, առայժմ։ Առայժմ։ Գերբ Պետրոսյան։ Գերբ։ Հա, ի՞նչ բան եմ ասում, Գերբ Պետրոսյան։
Ես խանգարվում եմ, հա? Համեն չեմ ուզում խանգարեմ իրա դասը, թողեք ես դուրս գամ։ Չէ, ես դեմ չեմ, գնա, գնա, տղա ջան, գնա։ Աշխա ես դեմ չեմ, թող կարող, կարող է գնա։ Բայց ինքեր խոսել է։ Անջելա 15 րոպե արդեն իժուր անցել է, վերջ։ Բացեք դետրը, գրում ենք, միջուկային ֆիզիկա։